Սիրելի հայրենակիցներ, մինչ միջոցառումը սկսել է, առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգենք 44-օրյա պատերազմի մեր նահատակների հիշատակ։ Շնորհակալ եմ։ Բարև սիրելի Գյումրի, Շիրակի մարզի սիրելի քաղաքացիներ, այսօր Շիրակը մեզ ջերմ ընդունել է իր տարբեր բնակավայրերում։ Շիրակում մենք ազդակ ենք ստացել, որ Հայաստանում ապագա կա, որ այդ ապագան մեր հարության ձեռքերում է։ Սիրելիներս, վերջին 3 տարվա ընթացքում, ընդ որում այս 3-ը խորհրդանշական է, վերջին 3 տարվա ընթացքում Գյումրին կերպարանափոխվել է։ Մեր իշխանությունը ջանք ու եռանդ չի խնայել, որպեսզի Գյումրին կրկին ոտքի կանգնի։ Եվ այսօր Գյումրին հանդիսանում է Հայաստանի զբոսաշրջության ամենակարևոր կենտրոններից մեկը։ Գյումրիի հյուրանոցներում տեղ չկա, զբոսաշրջիկներին թիվ չկա։ Եվ սա Գյումրիի ապագան է։ Մենք միասին համատեղ ուժերով պիտի կառուցենք այդ ապագան։ Այժմ ես ուզում եմ խոսքը հանձնել Շիրակի մարզից ընտրված պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, պատգամավորության թեկնածու Նազելի Բաղդասարյանին։ Շնորհակալ եմ, որ տեր եք մեր երկրին։ Ինչու եմ սա ասում, որովհետև այստեղ եւ հենց այս հրապարակից մեկնարկը տրվեց ժողովրդի իշխանության։ 2018 թվականը հիրավի բեկումնային տարի էր բոլորիս համար։ Աղետալի երկրաշարժից 30 տարի անց գյումրեցին ժպտաց, շիրակցին ժպտաց։ Եվ մենք այսօր պարտավոր ենք մեզ տրված իշխանությունը պահել հպարտությամբ։ Ցավով պետք է արձանագրենք, որ նախորդող տարին աղետալի էր բոլորիս համար։ Զոհեր և տղաներ, որոնք ընկան մարտի դաշտում, բայց իրենք պարտադրել են մեզ ապրել, ապրեցնել և մենք այդ պատգամը պետք է կրենք հպարտությամբ։ Այսօր գիտակցեք, որ դուք երկրի տերն եք։ Տերն եք մեկ երկրի, որը ժառանգություն պետք է մնա մեր սերունդներին։ Եվ մենք որևէ կերպ և որևէ պարագայում թույլ չենք տալու ինչ-որ ուժերի, ինչ-որ խաժամուժի մեզ ծնկի բերելու։ Մենք թույլ չենք տալու ռոբասերժական ռեժիմին այս քաղաքում հաստատելու կրկին կրիմինալի իշխանությունը։ Այն մարդիկ, որոնք ասում են, գյուղից մեկնարկած հեղափոխությունը չի կարող ունենալ հաղթանակ, մենք պետք է ասենք, որ Գյումրին քաղաք է, Լենինականը քաղաք է և այն եղել է քաղաք միշտ։ Մեր մարզում հսկայական փոփոխություններ են տեղի ունեցել
ունեցել նախորդող 3 տարվա ընթացքում։ Վերանորոգվում եւ կառուցվում են ճանապարհներ, որոնք 30 տարվով մնացել են անտերության մեջ։ Վերանորոգվում են փողոցներ, կառուցվում են մանկապարտեզներ, դպրոցներ եւ դա արվում է նվիրումով, սիրով, սիրելի շիրակցիներ։ Այս նախորդող տարիների ընթացքում ես հպարտ կրել եմ ձեր կողմից տրված պատգամը, ծառայել եմ ժողովրդին։ Գոհեք իմ ծառայությունից։ Ես ձեզ խոստանում եմ հետ այսու, նույն կերպ, նույն նվիրումով, նույն հոգատարությամբ լինել ձեր կողքին։ Եվ ուրեմն, Գյումրիում ապագա կա, Շիրակում ապագա կա, Հայաստանում ապագա կա։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած ասելու շատ բան կա, բայց այն հեռվում երևացող ամպը ինձ վախեցնում է, որ անձրև կգա։ Մի քիչ պիտի շտապենք։ Անձրևանոց ունեք, ով անձրևանոց ունի ձեռք բացացնի։ Չունեք։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ հիշեցնել, որ հունիսի 20-ը շատ կարևոր օր է մեր պետականության համար, Հայաստանի 3-րդ հանրապետության համար։ Այդ օրը հետ հեղափոխական փուլում ժողովուրդը ցույց է տալու, որ իր վերագտած իշխանությունը շարունակում է մնալ իր ձեռքերում։ Եվ ես կոչ եմ անում ձեզ հունիսի 20-ին գնալ ընտրական տեղամասեր և ձեր ձայնը տալ համար 3-ին։ Այժմ խոսք ուզում եմ հանձնել իմ քայլը խմբակցության պատգամավոր, տնտեսական հանձնաժողովի նախագահ, պատգամավորության թեկնածու Բաբ Կենթունյանին։ Բարև ձեզ սիրելի ժողովուրդ։ Մանավանդ նազելի էմոցիոնալ ելույթից հետո մի քիչ դժվար է խոսել, մանավանդ երբ տնտեսության մասին պիտի խոսես, ու գիտեմ, որ տնտեսության մասին խոսելը, լսելը, կարդալը մի քիչ ավելի ծանր է ու հետաքրքիր չի, բայց իրականում տնտեսությունը ամենակարևոր բանն է։ Ու եթե մենք հզոր տնտեսություն չունենանք, մենք ոչ անվտանգություն կունենանք, մենք ոչ հզոր բանակ կունենանք, ոչ էլ մեր երեխաները վաղը մյուսօր լավ երկրում կապրեն։ 2019 թվականը միակ տարին է եղել, որ մենք աշխատել ենք առանց ինչ-որ լուրջ ցնցումների ու այդ տարի մենք շատ լուրջ արդյունքներ ենք գրանցել։ Ամենաբարձր տնտեսական աճը, արել ենք մի շարք հարկային ռեֆորմներ, թեթևացրել ենք բիզնեսմենների կյանքը ու այդ ամեն ինչը, երբ որ օրինակ ասում են տնտեսությունը այսքան տոկոսով աճել է, հարկերը այսքան տոկոսով նվազել են, այդ քաղաքացուն ոչ մի բան չի ասում։ Այդ ամեն ինչի արդյունքը պետք է քաղաքացին զգա ու սկսել էին զգալ։ Մենք նվազագույն աշխատավարձ բարձրացրեցինք, մենք թոշակներ բարձրացրեցինք ու պլանավորել ենք այդ ամեն ինչը շարունակենք, եկավ 2020 թվականը, բոլորդ գիտեք ինչ եղավ։ Եղավ սկզբից կորոնավիրուս, հետո պատերազմ, այսինքն կառավարությունը դեռ մինչև այսօր ճգնաժամային կառավարման փուլում է։ Բայց ամենակարևոր բաներից մեկը այդ լավատեսությունն է։ Այն, որ ձեր տրամադրությունից անգամ, ձեր վարքագծից շատ բան է կախված, դրանում կասկած չունենաք։ Ձեր ամեն օրվա վարքագիծը, ձեր հարևանին բարև տալու ձևը, ձեր մի հատ փոքր գործարքը մեր տնտեսությունը կարողանալու է տարիներով առաջ գցել։ Մեր երևի սխալն է եղել, որ մենք այս ընթացքում չենք կարողացել մեր արածներ, չարածներ նորմալ ներկայացնել։ Երևի ավելի շատ մտածել ենք ավելի լավ աշխատել, քան խոսել, բայց տեսնում ես, որ երբ շատ չես խոսում, մարդիկ սկսում են խաբել, մանիպուլյացիա անել, հույսը դնել նրա վրա, որ մարդկանց մեծ մասը իրականությանը չի տիրապետում, կարելի է ուղղակի մտքերին եկածը ասել։ Հիմա այս նախընտրական քարոզարշավը շատ լավ շրջան է,
որպեսզի այն մարդիկ, այն քաղաքական ուժերը, այն փորձագետները, որոնք մեզ ամենատարբեր բաներում մեղադրում են, ամենատարբեր ձախողումներում մեղադրում են, գան դեմ արդեն նստեն ու տեսնենք մենք ինչ ենք արել, իրենք ինչ են արել ու ինչ են պատրաստվում անել։ Մենք ունենք, սիրելի ժողովուրդ, կառավարություն, մենք ունենք նախընտրական ծրագիր, բայց գիտեմ, որ այդ նախընտրական ծրագիրը դուք չեք կարդացել, մեծ մասը, ու դա նորմալ է։ Ես մի երկու բան ասեմ, մենք նախատեսում ենք հաջորդ տարիներին ապահովել տարեկան 7% տնտեսական աճ։ Մենք նախատեսում ենք աղքատության մակարդակը կրկնակի նվազեցնել։ Մենք նախատեսում ենք գործազրկության մակարդակը իջեցնել 10%-ից։ Նախատեսում ենք, որպեսզի թոշակը հասնի այնպիսի մակարդակի, որ մարդը կարողանա ապրել։ Ոչ թե այնքան լինի, որ սպառողական զամբյուղից անգամ հացի փողին հերիք չանի։ Այդ ամեն ինչը մենք ուզում ենք, բայց մենք նաև հասկանում ենք, թե ինչի հնարավորություն այս պահին ունենք։ Մարդիկան վեր են կենում, ասում են, ես գալու եմ, բոլորիդ վարկերը ներելու եմ։ Ու հույս ունեն, որ մարդկանց մեծամասնությունը իրենց կա, ով տես բան ասում, սիրելի ժողովուրդ, հավատացեք, որ ձեզ ուղղակի խաբում են, որտեղ վարկերը ներել, թոշակները բարձրացնել, բայց հարկերը չավելացնել, այդպիսի բաներ չեն լինում, այդպիսի բաներ մենակ հեքիաթներում են տեղի ունենում։ Ով կփորձի ձեզ օդից խոստումներ տալ, իրենց մի քանի հարց տվեք, թե որտեղից այդ գումարները, եթե իրենց անձնական գումարներով են անելու, խնդրեմ, կարող են գալ իրենց անձնական գումարները ծառայեցնել այդ նպատակներին։ Ձեզնից ընդհանրապես մի բան ենք խնդրում, սիրելի ժողովուրդ, վստահեք մեզ, որովհետև ինչպես ասեցի, ձեր վստահությունից չափազանց շատ բան է կախված։ Այդ վստահությունը հունիսի 20-ին խնդրում եմ եւս մեկ անգամ արտահայտել, մեզ տալ այն ուժը, որ մենք ձեր հետ միասին կարողանանք առաջ գնալ։ Մենք շատ ծանր հարված ենք կրել, բայց մենք չենք կործանվել ու մենք ապագա ունենք։ Այդ ապագան ինչպիսին կլինի, այդ կախված է մեզնից յուրաքանչյուրից, մեզնից յուրաքանչյուրի անելիքից, որը սկսելու է այսօրվանից, ամրագրվելու է հունիսի 20-ին ու շարունակվելու է երկար ժամանակ։ Մենք իրար հետ առաջ ենք գնալու, դրան որևէ կասկած չունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Թունյանին, սիրելի ժողովուրդ, մենք չվանկարկեցինք ապագա կա, ես առաջարկում եմ հետևյալ վարժությունը, ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա, և ուրեմն ապագա կա, ապագա կա, Հայաստանում ապագա կա, շնորհակալություն։ Ես ուզում եմ խոսքը հանձնել իմ գործընկեր, իմ քայլը խմբակցության պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Հայկ Կոնջորյանին։ Ողջույն սիրելի Գյումրի, ողջույն սիրելի գյումրեցիներ, սիրելի գյումրեցիներ, սիրելի շիրակցիներ, ինձ համար Գյումրին վերածննդի խորհրդանիշ է։ Գյումրին խորհրդանիշն է այն բանի, որ երբ թվում է, թե այլևս ոտքի կանգնելու հույս չկա, հույս կա, և դուք դա ցույց եք տվել։ Հունիսի 20-ին մեր ընտրությամբ մենք եւս մեկ անգամ պիտի վերահաստատենք մեր վերածննդի կամքը, որը ամփոփված է ձեր մեջ, որը ամփոփված է մեր ժողովրդի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ խոսել մի շատ զազրելի եւ տարօրինակ իրավիճակի մասին։ Դուք գիտեք, նախընտրական քարոզչությունը եւ շատերը իրենց նախընտրական տեսահոլովակներն են ցուցադրում հեռուստատեսության փորձելով քաղաքացիների ձայները ստանալ։ Բայց Հայաստանը այսպես կոչված փրկելու հայտ ներկայացրած Ռոբերտ Քոչարյանի թիմը հայկական հեռուստատեսությամբ վճարովի գովազդով պտտում է մի տեսանյութ, որտեղ որ թուրքական արտադրության
ադրբեջանական բայրակթարները ռմբահարում են հայ զինվորներին եւ որտեղ որ ցուցադրվում է հայ զինվորների իսպանության տեսարանները որքան հայասպան էություն պիտի ունենա մարդ որ հայ զինվորի իսպանության կադրերը դարձնի նախընտրական ձայներ ստանալու զազրելի եւ էժանագին միջոց հունիսի 20-ին դուք նաեւ ձեր քվեարկությամբ ձեր գնահատականն եք տալու այս մարդկանց այդ թվում նաեւ այսպիսի գործողություններին տպավորություն է առաջանում որ թուրքական արտադրության ադրբեջանական բայրակթարները համատեղ օգտագործման են տրված ադրբեջանական իշխանության եւ հայկական ընդդիմության որոշ մասի համար Սիրելի հայրենակիցներ այդ նույն ուժերը մեզ մեղադրում են պատերազմում պարտության եւ զոհերի մեղավորության մեջ Այո մենք որպես իշխանություն մեր վրա կրում ենք պատերազմի պարտության հետևանքները բայց մենք միայնակ մեզ վրա չենք կրում պատերազմի պարտության պատճառները իսկ որոնք են այդ պատճառները Պատերազմի պարտության պատճառները 25-ամյա ամենօրյա պարտությունն է որը գրանցել են այդ ուժերը նրանք դուք 25 տարի շարունակ պարտվել եք ընտրատեղամասերում գողանալով եւ ոտնահարելով հայ ժողովրդի քվեն Դուք 25 տարի պարտվել եք դատարաններում ապականելով արդարադատությունը Դուք 25 տարի պարտվել եք տնտեսության մեջ ունեզրկելով գործարարներին եւ քաղաքացիներին Դուք 25 տարի պարտվել եք կրթության մեջ տարածելով ձեր իսկ մարտնչող տգիտությունն ու զորվայությունը Դուք 25 տարի պարտվել եք դեմոգրաֆիայի մեջ հայ ժողովրդին մատնելով պանդխտության եւ 44-օրյա պատերազմի պարտությունը ձեր հավաքական 25-ամյա պարտության հետևանքն էր որից դուք այսօր փորձում եք խուսափել խուսափել այնպես ինչպես որ փորձում եք խուսափել գալ բանավեճի եւ տղամարդավարի խիզախությամբ ընդունել այդ պատասխանատվությունը Ձեր տղամարդկության եւ ձեր խիզախության բացակայությունը ամփոփված է ձեր 25-ամյա կառավարման մեջ եւ ձեր այսօրվա գործունեության մեջ Իսկ ինչ ենք մենք արել Ինչով ենք մենք տարբերվում այդ մարդկանցից Մենք գուցեև արել ենք որոշ սխալներ գուցեև ունեցել ենք որոշ բաստողումներ բայց մենք ունենք մի արժանինք որը մեզ համար բարձր է ամեն ինչից Մենք ձեզ հետ եղել ենք ազնիվ Մենք ձեզանից, մեր ժողովրդից չենք տարանջատվել Մենք մեր ժողովրդից չենք մեկուսացել Մենք կառուցել ենք դպրոցներ ձեր երեխաների համար Այլ չենք կառուցել պալատներ մեր երեխաների համար Մենք կառուցել ենք մանկապարտեզներ ուր կհաճախեն ձեր երեխաները բայց չենք սեփականաշնորհել մանկապարտեզներ ուր կծաղկեն մեր բիզնեսները Մենք կառուցել ենք ճանապարհներ որոնցով որ դուք կերթևեք եք ձեր երկրում ու չեն գործել հանցանքներ որի պատճառով դուք դուրս կգնաք ձեր երկրից Մենք կառուցում ենք կամուրջներ մեր երկրի ներսում որ մոտենանք իրար Այդ չեն կառուցում պարիսպներ մեր տների շուրջ որ մեկուսանանք ձեզանից Մենք ձեր մի մասն ենք եւ այդպիսին էլ կլինենք միշտ Սիրելի հայրենակիցներ Մեզ երբեմն քննադատում էին նրա համար որ իբրև թե մենք երիտասարդ ենք եւ անփորձ Ես ուզում եմ մի օրինակի վրա ցույց տալ թե որքան է կշռում նժարի վրա մեր անփորձությունը եւ նրանց այսպես կոչված փորձառությունը Նոյեմբերի 9-ից հետո դուք գիտեք որ այդ մարդիկ մոբիլիզացնելով իրենց բոլոր ուժերը փորձում էին Հայաստանում բռնազավթել իշխանությունը Եվ ամենագլխավոր թիրախներից մեկը նաև ազգային ժողովի Իմ քայլը խմբակցությունն էր Նրանք ըստ էության մոբիլիզացրեցին իրենց
հարյուրավոր միլիոն դոլարի հասնող ֆինանսական ռեսուրսները, մոբիլիզացրեցին իրենց կրիմինալը, իրենց մեդիա ռեսուրսները, իրենց բթամիտ ֆեյքերին, իրենց խուժանին, ամեն բան արեցին ֆիզիկական, հոգեբանական տերորի ենթարկելու իրենց իսկ ասած անփորձ երիտասարդներին, որպեսզի առևանգեն իշխանությունը Հայաստանից, վերակենդանացրեցին քաղաքական դամբարանին բոլոր մումիաներին, որպեսզի դուրս անեն նորից մեր դեմ եւ գրպանեն իշխանությունը։ Այդ քաղաքական ջեփկիջները օր ու գիշեր ձեր իշխանությունը փորձում էին գրպանել մեր վրա ճնշումներ գործադրելով։ Շրջիկ կրկեսի պես մեկ գնում էին Հանրապետության հրապարակ, մեկ գնում էին Ազատության հրապարակ, հետո գալիս էին Բաղրամյան փողոցը, հետո գնում էին Դեմիրճյան փողոց, բայց մենք մինչև վերջին պահը մնացինք կանգուն, որովհետև մենք ձեր կողմից մեզ ի պահ տված իշխանությունը պարտավոր էինք ձեզ վերադարձնել եւ դա անում ենք այսօր։ Սիրելի գյումրեցիներ, սիրելի ժողովուրդ, ընդունված է համարել, որ լավ իշխանությունը ուժեղ իշխանությունն է։ Դրա մեջ կա մասնակի ճշմարտություն, բայց ամենակարևորն այն է, որ եթե իշխանությունը չի բխում ժողովրդից, ապա այդ իշխանության ուժը ինչ-որ մի պահի վերածվում է հրազենի փողի ուղղված ժողովրդի ճակատին։ Եվ այդպես եղել է ինչպես հոկտեմբերի 27-ին, այնպես էլ եղել է մարտի 1-ին 2008 թվականին։ Դրա համար, ամփոփելով իմ ելույթը ես ուզում եմ նորից ասել, հունիսի 20-ին գնացեք ընտրության եւ ձեր քվեարկությամբ Հայաստանում վերջնականապես հաստատեք իշխանության ուժը, որը ձեր ուժն է եւ վերջնականապես ջախջախեք ուժի իշխանությունը։ Ուժի իշխանությունը, որը փողի, կրիմինալի եւ զոռբայության իշխանությունը եւ դուք դա կանեք հունիսի 20-ին եւ ձեր քվեարկությամբ կասեք, որ Հայաստանում ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Արգելիներս, ես պիտի խոսեի մեր անելիքների մասին, թե 2021 թվականին առաջիկա ամիսներին ինչ աշխատանքներ են կատարում, բայց պարոն Կոնջարյանի ելույթից հետո երկու բառ պիտի ասեմ։ Ուրեմն երբ նոյեմբերի 9-ին ստորագրվում էր հայտարարության այն տեքստը, որը 7 ամիս քննարկվեց ու վերջին քարոզարշավի ընթացքում վերջին օրերին արդեն իսկ հայտնի դարձավ, որ մեր ընդդիմախոս քաղաքական ուժերը ոչ միայն չեն պատրաստվում մերժել այդ հայտարարությունը, այլև համարում են, որ այդ հայտարարության հետ պետք է շարունակել ապրել։ Այսինքն որևէ բան, այն մարդիկ, ովքեր դրա համար մեզ մեղադրում էին դավաճանության մեջ, չեն փոխում։ Բայց ես հիմա դրան չեմ անդրադառնում։ Ուրեմն ամսի 9-ին, երբ այդ իրադարձությունները տեղի էին ունենում ձեզ հայտնի, Հանրապետության պատկան մարմինների, ոստիկանության, պետական պահպանության ծառայության, տարբեր ուժային կառույցների, ներկայացուցիչների զգալի հատվածը կանգնած էր սահմանին, պաշտպանում էին մեր երկրի սահմանները, վարչապետի անվտանգությունը, պահպանողների թիվը ես հիմա չեմ կարող ասել, բայց դա չէր կարող գերազանցել 1-2 տասնյակը։ Այսինքն սեփական անվտանգությունը երկրի ղեկավարը վեր չի դասել հայրենիքի սահմանի պաշտպանությունից։ Բայց որոշ բացի բոզուկներ հազարներով կողքի շենքերում ծղարած սպասում էին հայտարարության ստորագրմանը, որ հարձակվեն ու փորձեն Հայաստանում գրավել իշխանություն։ Ուշադրություն, այն մարդիկ են, դրանք են քաղաքական ուժերն են, ովքեր այսօր ընտրարշավ են անում, խոսում են կռելու մասին,
Խոսում են, որ անցյալին վերադարձ չի լինելու, ճիշտ են ասում։ Անցյալին վերադարձ չի լինելու, այդ անցյալը իրենք են, մենք չենք։ Մենք Հայաստանի ներկան ենք, իսկ ապագան որոշում եք դուք։ Հիշեք, այն սրիկաները, ովքեր նոյեմբերի 9-ին սահմանում կանգնելու փոխարեն Երևանում ծվարած փորձում էին բռնազավթել իշխանությունը, դրանց ոչ մի քվե։ Պետք է լուստրացիա անել, հասկանալ, թե որ քաղաքական ուժերն են մաս կազմել այդ իրադարձությունների, դրանց ոչ մի քվե։ Եվ հիմա ապագայի մասին։ Սիրելի ժողովուրդ, ձեր կամքը, ձեր հաստատակամությունը վկայում է, որ Հայաստանում ապագա կա։ Հայաստանում ապագա կա։ Ապագա կա։ Շնորհակալ եմ։ Այժմ խոսք ուզում եմ հանձնել Արցախյան 3 պատերազմների մասնակից, վերջին պատերազմում վիրավորված Իմ քայլը խմբակցության անդամ, պատգամավորության թեկնածու Հակոբ Ասլանյանին։ Ողջույն սիրելի Գյումրի, ողջույն սիրելի Շիրակ, ես ես շատ եմ սիրում։ Ես ուզում եմ մի բանի մասին խոսել, մի քիչ այլ տեսանկյունից։ Մեզ հաճախ մեղադրում են, որ մենք թավիշով ենք շարժվում, որ թավիշը կարծես թե խեղդում է մեզ, բայց ոչ։ Գիտեք մի լավ բան կա, այս տարիների ընթացքում թավիշը մի լավ բան արեց, բացեց բոլորի դեմքերը։ Այսօր մենք տեսնում ենք, թե թավիշի շնորհիվ ով ինչով է շնչում և ինչով է ուզում ապրել, այնպես որ չբողոքենք թավիշից, այլ հիմա շնորհակալ լինենք դրանից։ Եվ երկրորդ, չգիտեմ որքանով կլինի ճիշտ դրա մասին ասել, բայց մենք բոլորս պետք է իմանանք, որ նախկինները շատ հետաքրքիր ձևով փորձում են մոռացության տալ կամ փորձում են իրականացնել իրենց այն նպատակը, որը որոշել էին 25 տարի շարունակ։ Ինչ էր նրանց նպատակը։ 25 տարի շարունակ նրանք գիտեին, որ պետք է վերադարձվի դա, 7 շրջանները, սակայն ձգձգում էին, ու երբ որ արդեն չկարողացան ձգձգել, ինչ արեցին, տեղի ունեցած Թավշյա հեղափոխությանը մեղադրեցին պարտության մեջ, հույս ունենալով, որ դուք ժողովուրդը կհիասթափվի իշխանությունից և նորից իրենք կգան իշխանության և այդ իշխանությունը արդեն հանգիստ կվայելեն, չի հաջողվի դա ու չի հաջողվելու, որովհետև մենք բոլորս արդեն կարողացել ենք որոշակի բան հասկանալ, մենք դառնում ենք ազատ մարդիկ, իսկ ով է ազատ մարդը, ազատ մարդը ազատ է 3 հիմնական բաներից, փողի իշխանությունից, իշխանությունից և վախի իշխանությունից, ահա այս 3 իշխանություններն են նրանք ուզում վերադարձնել, որպեսզի մեր ժողովրդին կամ փողով, կամ իշխանությամբ, կամ վախով նորից դարձնեն ստրուկ, չի հաջողվելու, որովհետև
մենք ազատ մարդիկ ենք եւ կեցի ազատությունը նախ եւ առաջ մեր մեջ այնպես որ սիրելի գյումրեցիներ սիրելի շիրակցիներ ես եւ իմ թիմը տեսնում է այդ ազատությունը եւ ոչ միայն տեսնում է այլև վայելում է եւ մենք տեսնում ենք նաեւ ավելին մենք տեսնում ենք իրական ապագան Հայաստանում կա ապագա մեր երկրում կա ապագա մեր երկրում ապագա կա շնորհակալություն Շնորհակալություն Սիրելի շիրակցիներ, քանի որ խոստացել էի խոսել նաև ապագայի մասին ու անելիքների մասին, մի քանի կարևոր հարցերի կանդրադառնամ։ Նախ շարունակվելու է Գյումրիի պատմական միջուկի շինարարությունը։ Դուք ամեն օր տեսնում եք, շարունակվում է եւ շարունակվելու է։ Վերականգնվելու է հայտնի Սլաբոդկան։ Շիրակի մարզում, Գյումրիում եւ եւս 12 բնակավայրերում կկառուցվի 221 կիլոմետր, ուշադրություն 221 կիլոմետր խմելու ջրագծի բաշխի ցանց, 5.3 կիլոմետր կոյուղու ցանց, 7436 անհատական ջրաչափական հորեր, 3.1 կիլոմետր ջրային մագիստրալ, սկսվելու է Կապսի ջրամբարի շինարարությունը, նախատեսվում է մինչև 2024 թվականը Կապսի ջրամբարի շինարարության վրա ծախսել շուրջ 54 միլիոն եվրո։ Այս տարի Շիրակի մարզում հիմնանորոգվելու է շուրջ 57 կիլոմետր ճանապարհ։ Հիմա ես կասեմ, որ համայնքներն են շահառուները։ Մրցույթները բոլորին հայտարարվածներն եմ ասում, չեմ ասում նաև, որ չդառնա այլ բան կամ նախընտրական խոստում։ Վարդաբլուր Կարմրավան, Ոսկեհասկ Ախուրիկ Արափի, Ամասյա Ցողամարկ, Ղարիբջանյան, Արթիկ Պեմզաշեն, Անուշավան Փանիկ, ընդ որում, սրանց բոլորի հաղթողները արդեն կան ու շինարարությունը կամ մեկնարկել է կամ պիտի մեկնարկի։ Այնուհետև Արթիկ Ալագյաս, Հացիկ Կարմրաքար, Արևիկ Այգաբաց Վարդաքար, բայց սա դեռ ամբողջը չէ, շուրջ 50 կիլոմետր ճանապարհ այս տարի կկառուցվի հյուսիս-հարավ ավտոմայրուղու վրա, Թալին-Լանջիկ և Լանջիկ-Գյումրի ճանապարհահատվածում, որից 10 կիլոմետրի երկու շերտերը արդեն իսկ դրված են։ Սա մեր կողմից կատարվող աշխատանքների միայն մի հատվածն է։ Ես պիտի նշեմ, որ Շիրակի մարզը եղել է մեր ուշադրության կենտրոնում ու դրա վառ ապացույցը ապակենտրոնացման, Հայաստանի հավասարաչափ զարգացման մեջ հենց Գյումրի քաղաքի շինարարությունն է։ Հանրապետության երկրորդ քաղաքը արդեն իսկ իրեն վերագտել է եւ այդ թափանիվը կանգնեցնել հնարավոր չէ։ Հիմա խոսքը ուզում եմ փոխանցել ազգային ժողովի 3 գումարման ազգային ժողովների պատգամավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակով առաջադրված պարոն Խաչատուր Սուքասյանին։ Բարև ձեզ, սիրելի գյումրեցիներ, քույրեր եղբայրներ, դուք շատ հումորով, շատ թասիբով, շատ հյուրասեր ժողովուրդ եք։ Դուք պետք է ցույց տաք Հայաստանի մնացած բնակիչներին,
թե ինչպես են հարգում հեղափոխությունը, որը տվել է ժողովրդավարություն, տվել է ազատություն, տվել է ազատ գործելու իրավունք եւ այդ ամենը երևում են պարզ սպիտակ թղթի վրա։ Նախկին 10 տարիների հետ համեմատած 3 տարվա մեջ շատ մեծ ձեռքբերումներ ունենք։ Ուղղակի մեզ խանգարեց 2019 թվականի կովիդը եւ պատերազմը, զոհվեցին մեր զավակները, ես խոնարհվում եմ այդ զավակների շիրիմների առջև, որովհետեւ դա մեր բոլորի զավակներն են, բայց այդ ամեն ինչը 25 տարվա սխալ քաղաքականության, սխալ վարմունքի, սխալ պատկերացումների, սխալ հարաբերությունների, սխալ դիվանագիտության արդյունք էր։ Սիրելի գյումրեցիներ, Գյումրին դա այցեքարտ է, Գյումրին շատ գեղեցիկ քաղաք է, դուք շատ տաղանդաշատ ժողովուրդ եք, դուք պետք է հավելյալ արժեք ստեղծեք, դուք ամեն օր պետք է մտածեք, ինչ անեք, որ նոր արժեք ստեղծեք, որպեսզի ձեր սերունդները լավ ապրեն։ Ճանապարհը Երևան-Գյումրի կառուցելուց հետո Գյումրին լրիվ ուրիշ կարգավիճակ է ձեռք բերելու։ Այստեղ գալու են շատ ավելի հաճախ, այստեղ հյուրընկալ քաղաք է դառնալու։ Եվ ես ձեզ խորհուրդ եմ տալիս, 1 տարի հետո ձեզ մոտ անշարժ գույքի, հողի, ամեն ինչի գները բարձրանալու է, որտեղ ինքը շատ ինքնատիպ քաղաք է, դառնալու է Հայաստանի այցեքարտը։ Սա առաջի հատվածը։ Հաշվի առնելով, որ դուք տաղանդաշատ եք, ճկուն եք, ես ուզում եմ մի հատված ասել, որ դուք պատկերացնեք, թե ինչի մասին է խոսքը։ 2020 թվականի պատերազմից հետո ամսի 9-ից ստորագրված փաստաթուղթից հետո մինչև այսօր հազարավոր աճպարարություններ են արել, որպեսզի զավթեն իշխանությունը։ Տասնյակ հազարավոր ստեր են գրվել տարբեր մամուլի բեջերի միջոցով։ Բոլորը սուտ է, մի նպատակ է, որպեսզի գան, վերցնեն իշխանությունը, նորից ստրկացնեն մեր հասարակությանը։ Սիրելի գյումրեցիներ, դուք բան ունեք ապացուցելու։ Դուք պետք է շատ բարձր տոկոս ապահովեք, շատ բարձր։ Սիրելի գյումրեցիներ, իմացեք, բոլոր իրենց աճպարարությունները մենք հասկանում ենք եւ դուք էլ եք հասկանում։ Դուք շատ ճկուն խելացի ժողովուրդ եք։ Բոլորը սուտ է։ Այսօր կա մի ճշմարտություն, կա ժողովրդավարություն, կա ազատ գործելու իրավունք եւ թվերը դա ապացուցում են։ Ինչքան է բյուջեն հավաքվում, չի մսխվում, այդ բյուջեի նպատակային ծախսերը կատարվում են եւ դուք ձեր աչքերով տեսնում եք։ Թե ասֆալտապատման, թե դպրոցաշինության, թե մանկապարտեզների շինության, թե այս տարվանից սկսելու են տարիներ շարունակ ջրամբարաշինությունը, որը նորից կբերի առավել հավելյալ արժեք ստեղծելու հնարավորության գյուղացիներին, ոչ միայն գյուղացիներին, քաղաքացիները նույնպես կարող են հողակտորներ ունենալ եւ մշակել։ Եվ ես մի բան եմ ուզում ձեզ ասել, ոչ ոք չի կարող այս բարեփոխումները, որը սկիզբ է դրվել 2018 թվականին, չի կարող խանգարել։ Ես վստահ ձեզ ասում եմ, ես մարզերում եղել եմ, շփվել եմ, բոլորը պատրաստ են պաշտպանել հեղափոխությանը, բոլորը պատրաստ են կանգնել Հայաստանի Հանրապետության ապագայի համար։ Ուրեմն լավ իմացեք, բոլորս պատրաստ ենք մինչև անգամ մեր կյանքը զոհաբերենք, որպեսզի մեր սերունդները լավ ապրեն Հայաստանում։ Հայաստանում պետք է ղեկավարեն ազնիվ կիրթ երիտասարդներ։ Ուրեմն կա ապագա կա, ապրեք, ստեսուն ձեզ։ Շնորհակալություն։ Ի հավելում եմ իմ նախորդ խոսքի, երեք ես մասնակցել եմ Հարավկովկասյան երկաթուղու կողմից կազմակերպված միջոցառման առավոտյան, մենք ընդունել ենք 27 գերժամանակակից վագոններ, որոնք համալրել են Հարավկովկասյան երկաթուղու ունեցած շարժակազմերը։ Եվս 2 էլեկտրագնաց առաջիկայում ներմուծվելու է Հայաստան։ Բայց սա մի կարևոր հարց ա լուծում, ժողովուրդ։
Այն ոչ միայն լինելու է Երևան Բաթումի ուղղությամբ աշխատող գնացք, այլև մենք պիտի ամեն ինչ անենք, որ այդ գնացքը սպասարկի նաև Գյումրի Բաթումի, Գյումրի Թբիլիսի, Թբիլիսի Գյումրի, ու ոչ միայն Հայաստանից զբոսաշրջիկները պիտի գնան ուրիշ տեղ հանգստանալու, այլ հարևան երկրից պիտի գան Հայաստանում, Գյումրիում հանգստանալու, իրենց հանգիստ անցկացնելու։ Մեկնարկը տրված է եւ մնացածը ձեր յուրաքանչյուրի ձեռքերում է։ Կառուցեք հյուրատներ, ստեղծեք հնարավորություններ, հյուրանոցներ, որպեսզի Գյումրին դառնա ոչ միայն Հայաստանի համար զբոսաշրջության կենտրոն, այլև տարածաշրջանային կարևոր կենտրոն։ Եվ այս դրական ու բարի նոտայով խոսքս ավարտում եմ եւ խոսքը հանձնում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի շիրակցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ժողովուրդ, գիտեք, հայտնի փաստ է, որ այս հրապարակը իմ կյանքում ստացվեց այնպես, որ մեր կյանքում ունի առանձնահատուկ նշանակություն, եւ այս առաջին բանը, որ ուզում եմ ասել Գյումրի Վարդանանց հրապարակում, հետևյալն է։ Մենք իսկապես շատ դժվար ծանր ժամանակներ ապրեցինք, վերապրեցինք եւ վերապրում ենք։ Բայց մինչ նոր փուլի մասին ազդարարելը, ես ուզում եմ բոլորիցդ եւ այս հրապարակից Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներից, հայ ժողովրդից, Հայաստանում, Սփյուռքում եւ Արցախում ներողություն խնդրել այն բոլոր թերացումների, բացթողումների, ձախողումների համար, որ այս ընթացքում ունեցել ենք։ Եվ ահա ես եկել եմ ասելու, որ այլևս հանձնված եմ ձեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դատին եւ հունիսի 20-ին դուք պիտի կայացնեք ձեր դատավճիռը, բայց ուզում եմ մի կարևոր առանձնահատկության մասին էլ խոսել։ Ես ինձ հետ բերել եւ ձեր դատին եմ հանձնել Հայաստանի բոլոր ժամանակների ղեկավարներին, եւ սա պատմական մի հանգրվան է, որտեղ ժողովուրդը պիտի ասի իր խոսքը, որտեղ ժողովուրդը պիտի ասի իր խոսքը անցյալի, ներկայի եւ ապագայի մասին։ Բայց ես գիտեմ մի բան, որ այո 2018 թվականի հեղափոխությունը փաստորեն ուշացավ եւ գուցե դրանում է իմ ամենամեծ մեղքը, որովհետեւ գուցե կար շանս ավելի վաղ անել դա եւ գուցե թե իրադարձությունները այլ կերպ կընթանային։ Բայց այո, մեծ հաշվով հիմա անցյալին նայելու մանավանդ այսօր այստեղ ժամանակը չէ, բայց ճիշտ նկատվեց, որ հիմա շատերն են ասում անցյալին վերադարձ չի լինելու։ Բայց ես ասում եմ,
Եվ հույս ունեմ, որ դուք կպաշտպանեք այս դիրքորոշումը, որ ոչ միայն անցյալին վերադարձ չի լինելու, այլև անցյալին վերադարձ չի լինելու, այլև անցյալին վերադարձ չի լինելու, որովհետև մեր խոսակցությունը այլևս պիտի լինի ապագայի մասին, եւ ես հույս ունեմ, որ Հայաստանի ժողովուրդը, բայց միշտ հույս ունենալը ասեմ, որ մենք հնազանդ ենք լինելու ձեր կայացրած ցանկացած որոշման, ասել եմ եւ էլի ասում եմ, եթե նույնիսկ հայ ժողովուրդը որոշի, որ ինձ պետք է գնդակահարի, ես հնազանդ կանգնելու եմ գնդակահարության այդ պատի տակ, բայց ես հույս ունեմ, որ հունիսի 20-ին հայ ժողովրդի Հայաստանի քաղաքացիների առնվազն 60% ընտրական տեղամասերում կասի, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ այսօրվա կամ ավելի ճիշտ իմ ելույթը վերնագրել եմ պայմանականորեն վերջին 30 տարում առաջին անգամ, որովհետև գիտեք, ես ուզում եմ, որ մենք ճիշտ ընկալենք այն տրամաբանությունը, որը այն փիլիսոփայությունը եւ արժեքը, որը մենք դրել ենք Հայաստանի կառավարման հիմքում, որն է եղել Հայաստանի կառավարման տրամաբանությունը, այսպես երևացող տեղերում փայլեցնել, պսպղացնել, ներկել, իսկ որ 15 մետր, 100 մետր են կողմես գնում, արդեն բոլորովին ուրիշ պատկեր է։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ, որ մենք այդ տրամաբանության մեջ չենք գործել, մենք գործել ենք բոլորովին հակառակ տրամաբանության մեջ։ Մենք գնացել ենք նրանց հետևից եւ այն տեղերում, ում ձայնը լսելի չի եղել։ Մենք պաշտպանել ենք նրանց, ովքեր անպաշտպան են եղել։ Մենք հարգել ենք նրանց, ում կամարանքով են մեր վերաբերվել։ Մենք խոնարհվել ենք նրանց առաջ, ում վերևից են նայել։ Բայց սա միայն վերնագիր չի, սա կոնկրետ գործ է, եւ ես ուզում եմ խոսել այդ կոնկրետ գործերի մասին։ Մենք բնակարանով ապահովել ենք մանկատան այն սաներին, ում տասնյակ տարիներով պետությունը խաբել է, թե մյուս ամիս, մյուս տարի ձեզ տուն կտանք։ Մենք Ադրբեջանի փախստականներին ենք տներով ապահովել, նրանց ում նկատմամբ պետությունը պարտավորություն է ունեցել։ Դուք հիշում եք քանի անգամ աղետի գոտնու վերացման մասին հայտարարվել է։ Մենք եկել ենք եւ միանվագ 3 միլիարդ դրամ ենք հատկացրել այն 277 ընտանիքների բնակարանային կարիքների համար, որոնց նկատմամբ պետությունը իր պարտավորությունը ավելի քան 30 տարի չի կատարել։ Մենք կառուցել ենք ճանապարհներ, որոնք 30 տարի չեն կառուցվել կամ նորոգվել։ Մասնավորապես հիմնանորոգվել է, օրինակ, սա այսօրվա իմ ելույթը միայն Գյումրվա կամ Շիրակի ելույթ չէ, հրապարակից ես ուզում եմ ավելի ընդարձակ անդրադարձ ունենալ։ Արմավիր քաղաքի Երևանյան փողոցի հանրապետական նշանակության ավտոճանապարհը
27 կիլոմետրանոց հատվածը նորոգել ենք, վերջին անգամ ճանապարհը նորոգվել է 30 տարի առաջ։ Հիմնանորոգվել է Արմավիրի մարզի Հ15, Նալբանդյան Գետաշեն Նոր Կեսարիա M5 ճանապարհատվածի 3 կիլոմետրանոց հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 30 տարի առաջ։ Գեղարքունիքի մարզում հիմնանորոգել ենք Շորժա Վարդենիս միջպետական նշանակության ավտոճանապարհի 20 կիլոմետրանոց հատվածը։ Վերջին անգամ նորոգվել է 1990-ին։ Նույն մարզում Արցվանիստ համայնքի հիմնական ճանապարհն ենք նորոգել 3.3 կիլոմետր։ Վերջին անգամ նորոգվել է 1980 թվականին։ Կոտայքի մարզում հիմնանորոգվել ենք Գառնի համայնքից Քարերի սիմֆոնիա տանող 2.5 կիլոմետր ճանապարհը եւ բարեկարգել ենք ամբողջ տարածքը։ Այդ ճանապարհը երբևէ ասֆալտապատ չի եղել եւ երբևէ նորոգված չի եղել։ Հրազդան քաղաքում հիմնանորոգվել է Շահումյան փողոցի 8 կիլոմետրանոց հատվածը, որը ասֆալտապատման չէր ենթարկվել 70-ական թվականներից։ Հրազդանում իրականացվել է ներհամայնքային ճանապարհների կապիտալ ասֆալտապատման աշխատանքներ, հիմնանորոգվել են 10 փողոցներ։ Խորհրդային վերջին անգամ այդ ճանապարհները նորոգվել են խորհրդային միության ժամանակ։ Աբովյան քաղաքում Հանրապետության պողոտայի հիմնանորոգում։ Ճանապարհատվածը տասնյակ տարիներ կապիտալ հիմնանորոգման չի ենթարկվել։ Նոր Գեղի Արգել Արձական Հրազդան հանրապետական նշանակության ավտոճանապարհը։ Ճանապարհահատվածը վերջին անգամ կապիտալ նորոգման էր ենթարկվել խորհրդային միության տարիներից։ Արամուսում հիմքից կառուցվում է նոր մանկապարտեզ։ Արամուսը վերջին 40 տարիներին մանկապարտեզ չի ունեցել։ Կոտայքի մարզի Կամարիս համայնքում անցկացվում է խմելու ջրի նոր ջրագիծ 1.2 կիլոմետր հատվածով։ Նախկին ջրագծերը 1970-ական թվականներից ի վեր չէին արդիականացվել։ Մայակովսկի համայնքում հիմնանորոգվել են մանկապարտեզի երկրորդ մասնաշենքը եւ ճաշարանը։ Մայակովսկի համայնքում մանկապարտեզ չի գործել 30 տարի։ Եղվարդ աշտարակ Մայրուղի հիմնանորոգվում է 12.7 կիլոմետր ճանապարհը։ Այդ ճանապարհը վերջին անգամ նորոգվել է 80-ական թվականներին։ Վայոց ձորի մարզում վերակառուցվում են Երեգնաձորի երկրորդ եւ 5-րդ մանկապարտեզները։ Այդ մանկապարտեզները կառուցվել են 1970-ական թվականներին։ Հիմնանորոգման ենթարկվում են առաջին անգամ Գետապ համայնքում հիմնանորոգվել է 2.8 կիլոմետր ճանապարհ։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Հորբատեղ համայնքում հիմնանորոգվում է 6.8 կիլոմետր ճանապարհ։ Վերջին անգամ ճանապարհը հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Վայոց ձորի մարզում կառուցվել է Խնձորուց եւ Նոր Ազնաբերդ համայնքներ տանող 14 կիլոմետրանոց ճանապարհը։ Այդ ճանապարհը 80-ականներից այս կողմ հիմնանորոգում չի անցել։ Արագածոտնի մարզում Ձորագլուխ համայնքում հիմնանորոգվում է Չքնաղ Ձորագլուխ 5.4 կիլոմետրանոց ավտոճանապարհը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջին։
Վարդապլուր համայնքում հիմնանորոգվել է ավտոճանապարհը գյուղտանով։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Հիմնանորոգվել է Սիփան Սպիտակի Լեռնանցք 3.8 կիլոմետրանոց ճանապարհահատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ականների վերջին։ Հիմնանորոգվել է Եղնիկ գյուղ տանող ճանապարհը։ Վերջին անգամ նորոգվել է 80-ականների կեսերին։ Ավշեն համայնքով հիմնանորոգվում է ավտոճանապարհի 2.3 կիլոմետրանոց հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջերին։ Հիմնանորոգվում է, սա արդեն Լոռու մարզի մասին է։ M3 Մարգարա Վանաձոր Տաշիր չներողություն, ես էլ Արագածոտնի մարզ։ Հայ-վրացական սահման միջպետական ճանապարհի Ուշի Արտաշավան հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջերին։ Ափնագյուղից մինչև Ծիլքալ ճանապարհի տարբեր հատվածներում կատարվում են միջին նորոգման աշխատանքներ։ Վերջին անգամ նորոգվել է 15 տարի առաջ։ Վերակառուցվում է էլեկտրաէներգիայի աշնակ ենթակայանը։ Վերակառուցման աշխատանքները այդտեղ չեն իրականացվել 1987 թվականից։ Լոռվա մարզում հիմնանորոգվել է Վանաձոր Ստեփանավան ճանապարհը։ Վերջին անգամ ճայտ ճանապարհը 60-ականների վերջերին շահագործման հանձնելուց մինչև օրս չէր հիմնանորոգվել։ Հիմնանորոգվում է Վարդախբյուր Տաշիր հանրապետական նշանակության ավտոճանապարհի 10 կիլոմետրանոց հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 40 տարի առաջ։ Հիմնանորոգվում է Մեծ Պառնի Ծաղկաբերդ ճանապարհի 6.85 կիլոմետրանոց հատվածը հիմնանորոգվել է արդեն։ Վերջին անգամ ճանապարհը հիմնանորոգվել է 75 թվականին, այսինքն իմ ծննդյան տարեթվին է հիմնանորոգվել։ Տավուշի մարզի Բերքաբեր համայնքի ճանապարհն է հիմնանորոգվել 4 կիլոմետրանոց ճանապարհը։ Դա մեր սահմանային գյուղն է, սահմանապահ գյուղը։ Վերջին անգամ ճանապարհը նորոգվել է խորհրդային տարիներին։ Հիմնանորոգվում է դեպի Մակարավանք տանող ավտոճանապարհը։ Ճանապարհը երբեք ասֆալտապատ չի եղել։ Բերթավանում հիմնանորոգվում է Բերթավանի ներհամայնքային փողոցների 2.1 կիլոմետրանոց հատվածները։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 35 տարի առաջ։ Սյունիքի մարզում հիմնանորոգվում է Մեղրիի ամենաշատ սան ունեցող մանկապարտեզը։ Մանկապարտեզը վերջին անգամ նորոգվել է 1988 թվականին։ Հիմնանորոգման ծրագրում է Քաջարան Մեղրի 10 կիլոմետրանոց ճանապարհը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջին։ Հիմնանորոգվել էր Սատանի կամրջից մինչև Տաթև Աղվանի 6 կիլոմետրանոց ճանապարհահատվածը։ 2021 թվականին նախատեսում է հիմնանորոգել Տաթև Աղվանի Կապան ճանապարհի ևս 17 կիլոմետրանոց հատված։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Կապանում նորոգվում են բազմաբնակարան շենքերի տանիքներ։ Վերջին անգամ նման աշխատանքներ իրականացրել են 1980-ական թվականներին։ Շիրակի մարզում հիմնանորոգվում է նաև H21 Հոռո Մարտիկ Ալագյաս ավտոճանապարհը Գուսանագյուղից մինչև Հոռոմի Խաչմերուկ հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 20 տարի առաջ։ Հիմնանորոգվում են Գյումրիի 17 երկրորդային փողոցներ։ Ընդհանուր երկարությունը 5.6 կիլոմետր։ Վերջին անգամ հիմնանորոգվել է դեռ, այսինքն երկրաշարժից առաջ։ Երևան-Գյումրի հայ-վրացական սահման միջպետական ճանապարհ։ Հիմնանորոգման աշխատանքներ են իրականացրել, վերջին անգամ հիմնանորոգվել է 2000-ական թվականներին։ Այս ցանկը ես հիմա անձրևի պատճառով
այս գործողությունների ցանկը, այս գործերի ցանկը դեռ երկար կարող ենք շարունակել։ Ես ուզում եմ այնուամենայնիվ չնայած եղանակին եւս մի տվյալ ասել։ Ուրեմն վերջին օրերին շատ քննարկվում է եւ միջազգային մամուլը եւ մեր մամուլը կազմակերպություններ անդրադառնում են վերջին 30 տարվա ընթացքում Հայաստանի զենքի ձեռքբերումներին։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության տարիներին 7 տարիների ընթացքում Հայաստանը ձեռք է բերել 300 միլիոն դոլարի զենք զինամթերք։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին 10 տարվա ընթացքում Հայաստանը ձեռք է բերել 121 միլիոն դոլարի զենք զինամթերք։ Սերժ Սարգսյանի իշխանության 10 տարիներին Հայաստանը ձեռք է բերել 247 միլիոն դոլարի զենք զինամթերք։ Իմ վարչապետ դառնալուց հետո մինչև սեպտեմբերյան 44-օրյա պատերազմը Հայաստանը ձեռք է բերել 248 միլիոն դոլարի զենք զինամթերք։ Այսինքն 2 տարվա ընթացքում մենք ավելի շատ զինամթերք ենք ձեռք բերել, մոտավորապես, ոչ թե մոտավորապես, այլ ուղիղ 2 տարվա ընթացքում 132 միլիոն դոլարի ավել զենք ենք ձեռք բերել, քան Ռոբերտ Քոչարյանի իշխանության 10 տարիներին 2 տարվա ընթացքում եւ 1 միլիոն դոլարով ավելի շատ զենք ենք ձեռք բերել 2 տարվա ընթացքում, քան Սերժ Սարգսյանի իշխանության 10 տարիների ընթացքում։ Ես այս վիճակագրությունը ցույց եմ տալիս, բարձրաձայնում եմ ի ցույց դնելու համար այն տրամաբանությունը, որ դրված է եղել եւ շարունակում է դրված լինել մեր կառավարման հիմքում։ Այո, մենք զենք ենք գնել, բայց միլիոնատեր չենք դարձել։ Մենք ճանապարհ ենք կառուցել, բայց միլիոնատեր չենք դարձել։ Մենք մանկապարտեզներ եւ դպրոցներ ենք կառուցել այս ընթացքում։ Մենք Հայաստանի Հանրապետությունում ավելի քան շուրջ 248 դպրոց մանկապարտեզ հիմնանորոգել ենք, նորոգել կամ կառուցել ենք։ Եվ տասնյակ դպրոցների եւ մանկապարտեզների շինարարություն այս պահին ընթացքի մեջ է։ Եվ մենք ինչ արել ենք, սա շատ կարևոր փիլիսոփայական եւ արժեքային փոփոխություն է։ Արել ենք ոչ թե քվեի, ոչ թե ատկատի, ոչ թե ապրանք ծախելու, այլ արել ենք մարդու համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու համար։ Սա է, երբ որ ասում են, թե ինչ է փոխվել Հայաստանում, սա է փոխվել Հայաստանում։ Հայաստանում փոխվել է կառավարման տրամաբանություն, ոչ թե մարդն է իշխանության համար, այլ իշխանությունն է մարդու համար, ոչ թե մարդը պոտենցիալ սպառող է կամ պոտենցիալ ատկատների գեներացնող, այլ մարդը մի սուբյեկտ է, որին ծառայել ենք, ծառայում ենք, ինչքան կարողացել ենք, ինչքան ուժ ենք ունեցել, ինչքան նվիրում ենք ունեցել եւ կծառայենք այնքան, մինչեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշի, որ ունի մեր ծառայության կարիքը եւ անհրաժեշտությունը։ Եվ ուրեմն ես հույս ունեմ, որ հունիսի 20-ին կգնաք ընտրական տեղամասեր, կվերցնեք համար 3 քվեաթերթիկը եւ կարձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան։ Եթե չեք մրսում շատ,
կարող ենք երթով երթ անել դեպի մարզպետարան եւ այնտեղ հրաժեշտ տալ։ Գնացինք եւ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք եւ մեր երեխաները, որ պիտի ապրենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։